Կերա մամարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Բարի երեկո բոլորին։ X-Factor նախագծում մենք ունենք մասնակիցներ, ովքեր շատ երկար են սպասել այս նախագծին։ Եվ հիմա շատ ավելի մեծ հուզականությամբ են վերաբերվում նախագծին։ Հասկանում եք ինչի մասին եմ ասում։ X-Factor այսօրվա օրագրում Տաթևիկ Այվազյանն է։ Գնացինք։ Տաթևիկ Այվազյան, 20 տարեկան։ Ծնվել եմ, մեծացել եմ Երևան քաղաքում։ Երկում եմ դեռ 7 տարեկանից, Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբում, արդեն 13 տարի է։ Այդ երգչախմբը իր համար երկրորդ տունն է։ Տիգրան Հակիկյան իր երկրորդ ծնողն է։ Երգչախումբը մի հատ մեծ ընտանիք է, այնտեղ երեխեքը այնպես են դաստիարակ, որ այդքան երեխաները տարբերվում են իրենց տարիքի ուրիշ երեխաներից։ Ուրիշ մարդիկ են մեր հասարակության համար, որակով մարդիկ են դաստիարակվում շատ։ Բացի երգը զբաղվում եմ, ճիշտ սովորում եմ Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանում, լոգոպեդիա բաժնում, փոխադրվեցի արդեն 4-րդ կուրս, փորձում եմ իրար հետ համատեղել և շատ ճիշտ համադրություն է ստացվում երգի ու լոգոպեդիայի մեջ։ Հիմա կարդում ենք։ Արի, այն սկսիմ։ Բախտի բեմամ, թե պատահաբա, պատահմամ, մեծ ագրավ, մի գուն պանի։ Դու քո սխալները կասես։ Հենց պատահմամբ կարաց ասեմ։ Ու բարերը ասում ենք հստակ, այսքան եթե մի բարա, պատահմամբ, չենք կտրում մեջտեղից պատահմամբ։ Երրորդ կուրսում աշխատեցի մի մասնավոր մանկապարտեզում, այդտեղից առաջարկ ստացա։ Աշխատել եմ յուրաքանչյուր երեխայի հետ, յուրաքանչյուր խոսքային խանգարման հետ կապված։ Քթով շնչում ենք։ Հա։ Պահում ենք, ահեն, շնչի։ Հա, բայց պետք է բերանդ բացես լավ, լեզուդ հանգիստ այսեն սկցես այն ադամների հետևը։ Սենց ես դու երկը։ Հիմա դու լավ։ Լոգոպեդիան և երգը, երաժշտությունը ընդհանրապես շատ կապված են իրար։ Եվ ես ունեմ երազանք, նպատակ, այսպես ասած, որ մագիստրատուրա ստամ արտ-թերապիա բաժինը։ Ու համատրելով իրար երաժշտաթերապիան լոգոպեդիայի հետ, հասնեմ ինչ-որ մի արդյունքի, որ Հայաստանում չլինի այդպեսի մասնագետ, բայց ես լինեմ առաջինը ու ուղղորդեմ բոլորին, որ դա իրոք լավ մասնագիտություն է։ Չիպոյս, իլի երկենք։ Սա Չիպիկն է, 2 տարեկան է արդեն, իմ լավ ու վատ օրերի ընկերն է, ինքն էլ երևի ինձնից է ժառանգել, շատ լավ երգում է ինձ հետ։ X-Factor-ին սպասել եմ դեռ առաջին հայ սուպերստարից, դեռ X-Factor չկար, ես սպասում էի, որ պետք է մասնակցեմ, բայց միշտ ինձ ինչ-որ բան խանգարում էր, միշտ։
Այս X Factor-ը երբ որ սկսվեց, մի անգամից այսպես ինձ ուրախացա, շատ, շատ խինդով եմ լցվել, կարելի ասել։ Որոշեցի, որ պետք է գամ ու մասնակցեմ անպայման։ Հույս ունեմ, որ նախագծում ինչ որ հաջողության կհասնի անպայման։ Դե չգիտեմ, իրանից դե ուժեղներ էլ կան, այնպես չի ունենք Տաթևիկովա, բայց կարևորը որ մասնակցեց ինքը, էլի մասնակցումը այդ իր երազանքն էր մասնակցելու նախագծին։ Եկել եմ տրամադրված հաղթանակի։ Տաթևիկ, ինչ եք ուզում այսօր երգել մեզ համար։ Destiny's Child, Stand Up For Love. Լսենք։ Բայց մենակ եք դուք այսօր եկել, Destiny's Child-ի մնացած աղջիկները չկան, ոնց որ։ Ես մենակ կարող եմ։ Մենակ 4 հոգի փոխեմ։ Թե 3, 3 հոգին։ 3։ 3 հոգ։ Գնացինք։ Շնորհակալություն Տաթևիկ ձեզ գեղեցիկ կատարման համար։ Երևում է, որ դուք երգել եք։ Երկել եք ինչ որ։ Արդեն 13 տարի է երգում եմ Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբում։ Ստեղծապարություն է։ Իդեպ ասեմ, երբ ժպտալով էիք երգում, շատ ավելի լավ էր ձեզ մոտ ստացվում, այնպես որ հաճախ ժպտացեք, ժպիտի համար առանձին ծափարություններ։ Շնորհակալություն։ Տաթևիկ ջան, իսկ ինչ եք կարծում, ինչպես որ պատրաստվել էիք երգելու, այդպես երգեցիք։ Ինձ թվում է հուզմունքը մի քիչ խանգարեց ինձ։ Ինձ թվում է մի քիչ չէ, բավականին շատ խանգարեց ձեզ, որովհետև ես սկզբից տպավորություն կազմելիս որպես նոր սկսնակ էի տպավորություն կազմում, որ դուք այսինքն նոր եք սկսում եւ որպես նոր սկսնակ ինչպես երգեցիք, բայց որ իմացա որ 13 տարի երգի մեջ եք, արդեն շատ խանգարեց այդ հուզմունքը, ճիշտն ասած։ Ես կարող եմ համարել, որ այն երգերիցա, որոնք այս տարիների ընթացքում դուք պարապել եք, որը պարապել եք։ Այս երգը չէ, ճիշտն ասած, առաջին անգամն է, որ կատարում եմ։ Այսինքն նոր եք այս երգը ընտրել։ Այո։ Ինչպես գնացիք այս ընտրության, ո՞նց հասակեցիք։ Այո, ճիշտն ասած, այնքան եմ փնտրել, ասես մանեկել, վերջում սիրա վրա կանգնեցի։ Հասկացա։ Շան։ Ես ինձ ինչ-որ մի բան խանգարեց անցնելու ձեր երգը։ Հիմա ես այս պարագային չեմ կարող հասկանալ, ինչ, բայց ինչ-որ մի բան ինձ խանգարեց։ Ձայնը շատ գեղեցիկ, տեմբրը շատ գեղեցիկ, բայց այդ երգի պատճառից ինձ ինչ-որ մի բան չնստեց իմ սրտից, չկպավ։ Շուշանիկ ջան, չկպավ։ Տաթևիկ ջան, 13 տարի երգելու փորձ ունենալով շատ միջին ձևով կատարեցիք եւ ինձ էլ անհասկանալի, թե երգի ընտրությունը ինչին է։ Եթե սա ձեր սիված երգը չէր, եթե սա այն երգը չէր, որը որ դու կարող եք երգել միշտ, իմաստ ընչումն էր 13 տարվա ընթացքում, չկար մի այնպիսի երգ, որով դու կարող եք գրավել ժյուրի անդամներին, հանդիսատեսին, հեռուստադիտողին, արդյոք ինչի՞ եք երկար փնտրես երգը ու անհասկանալի խմբային երգ է, որտեղ չէ պետք է տրամադրությունը փչացնեն արդյոքի էմոցիաներ, տարբեր տեմբրներ, դու փորձում եք ինչ-որ միջինի բերել եւ ինչ չի թվում, որ ձեր մոտ ստացվեց հոյակապ, ցավոք սրտի։ Լսենք ուժերները։ Ինձանից ենք սկսում։ Տաթևիկ, ես դեռ ասում եմ ոչ։ Ա դուք ունեք փորձ եւ այդ փորձը շատ կարևոր է ամեն անգամ դուրս բերել բեմ եւ փոխանցել հանդիսատեսին։ Դուք այսօր չեք կարողացել տանել, բայց ես հույս ունեմ, որ հետո կկարողանաք։ Ես կասեմ ձեզ այո։ Ես մտածում եմ, որ դժվար է, որ ես երրորդ եմ, պիտի մի բան ասեմ։ Ես կասեմ ձեզ այո։ Տաթևիկ, ավելին էի սպասում, անկեղծ ասած, ես գիտեմ, որ դուք էլ եք ձեզնից ավելին սպասում։ Ցավում եմ, որ այսպես ստացվեց։ Ամեն դեպքում, եթե դուք 13 տարի ինչ-որ մի բանի համար պայքարել եք, կպայքարեք եւս մեկ փուլ, ես ասում եմ այո։ Գարիկին բնորոշ։ Կհանդիպենք հաջորդ օրագրում, հետևեք X Factor-ի ընթացքին և իհարկե հավատացեք ձեր ուժերին։ Այսօր այսքանը, բայ։